համեղ, բնական և օգտակար։ 10. Ձեռագործ հայկական շոկոլադե կոնֆետներ։ Լավագույն նվերը ձեր սիրելիներին և համեղ ներկայություն ձեր տոնական սեղաններին։ 10. Ժողովուրդ օրաթերթը գրում է, արտգործնախարար Արարատ Միրզոյանը և փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը ընդունել են ընդդիմության առաջարկը։ Ինչպես ավելի վաղ հայտնել էին, Ընդդիմադիր Հայաստան խմբակցությունն առաջարկում է այսօր սահմանազատման և սահմանագծման հարցով հրատապ քննարկում անցկացնել։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքի համաձայն պատգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/4 պահանջով հրատապ նիստեր կարող են անցկացվել խորհրդարանական հերթական նիստերի ընթացքում։ Հրատապ նիստը տեղի կունենա այսօր մեկնարկող քարորիայի 3-րդ հիմնական նիստում։ Հաստ օրաթերթը գրում է, Երևան համայնքի ավականու որոշման բանցած տարի սահմանվել են գովազդի միջոցի տեղադրման նոր չափորոշիչներ և 2024 թվականի հունվարի 1-ից տնտեսվարողները պետք է առաջնորդվեն դրանցով, որպեսզի գովազդի միջոցը համահունչ լինեն Երևանի ճարտարապետությանը և համապատասխանի այն օբյեկտին, միջավայրին, որտեղ տեղադրված են։ Հաստ թերթի տեղեկություններով օրեր առաջ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը շրջայց է կատարել կենտրոն վարչական շրջանում, որից հետո փակ դռների հետևում ծանր խոսակցություն է ունեցել ոլորտի պատասխանատուների հետ։ Հրապարակ օրաթերթը գրում է, Բրյուսելից հետո Նիկոլ Փաշինյանը թեև չի հանդիպել ԿՊԱ-ական պատգամավորներին, իր տպավորությունների ու ոչ հրապարակային պայմանավորվածությունների մասին չի կիսվել նրանց հետ, քանի որ նախընտրել է շաբաթ կիրակին ընտանիքի հետ անցկացնել, սակայն հավանաբար նազիր վեզիրների միջոցով թիմին լուրեր են փոխանցվել, որ Հայաստանին տրվող ընդհանուր հաշվով մոտ 330 միլիոն աջակցությունը 4 տարվա կտրվածքով այսբերգի միայն երևացող մասն է, խորքում ևս պրոցեսներ են ընթանում, պայմանավորվածություններ են ձեռք բերվել, հատկապես պաշտպանական ոլորտում ներդրումների աջակցությունների մասին, որոնք առանց նախապայմանների չեն լինելու։ Հաստ օրաթերթը գրում է, մեր ունեցած տեղեկություններով Հայաստանի իշխանությունները ԱՄՆ-ի և Եվրամիության հետ բացի հրապարակված փաստաթղթերից ու հայտարարություններից դեռ են բերել նաև այսպես կոչված ներքին պարտավորություններ։ Դեռ որոշ ժամանակ առաջ տեղեկացրել էին, որ Արևմուտքը Նիկոլ Փաշինյանից պահանջում է պաշտոններից հեռացնել բոլոր այն անձանց, որոնք սերտ կապեր են ունեցել և ունեն Ռուսաստանի հետ։ Եվ ԱՀԿՊ մեր աղբյուրների փոխանցմամբ այս թեմայի հետ կապված նոր զարգացումներ կան։ Իմաստավորի խոստանալով առաջիկայում ավելի մեծ գումարներ Եվրամիությունից, նշել են, որ այդ գումարները և աջակցությունը կարող են տրամադրվել միայն իրենց կողմից վստահելի մարդկանց, հատկապես ուժայինների պարագայում Եվրամիությունը զգալի մտահոգություններ ունի մի շարք պաշտոնյաների մասով, և Փաշինյանի առաջ դրվել է նրանց ազատվելու հարցը։ Իմաստավորի նշվել է ԳՇՊ Էդվարդ Ասելյանի անունը, հիշեցրել են նաև նախկինում արկախված խոստումը ներքին գործերի նախարարի փոփոխության մասով։ Ի դեպ, մեր աղբյուրները պնդում են, որ ԿՊ-ում մեծ մասը չափազանց դեմ է փոխնախարար Արմինե Սարգսյանի թեկնածությանը, թե վերջինս որոշակի կապեր ունի Եվրամիության կառույցների հետ, մեր տեղեկություններով հատկապես ԿՊ վարչությունում համոզվում կա, որ այդ պաշտոնում պետք է քաղաքական դեմք նշանակվի, ընդ որում ցանկալի հենց ԿՊ վարչության անդամ։ Հրապարակ օրաթերթը գրում է, Փաշինյանների ընտանիքն ապրիլի 6-ին և 7-ին որոշել է մայրության և գեղեցկության տոնը նշել Տավուշի Ենոքավան գյուղի ապագա ռեզորտ հանգստի գոտում։ Տեղեկացանք, որ նախապես մի մեծ պատվիրակություն է մեկնել Ենոքավան, հիմնականում Փաշինյանի թիկնազորը, ապա նրանից հետո ղեկավարությունը ապագա ռեզորտում 2 օր պահել, կերակրել, զբաղեցրել են այս խմբին իրենց հաշվին, և սա առաջին դեպքը չէ, եթե հանգստավարի սեփականատերը շոյվում է և ուրախանում են այդ այցելություններից, որովհետև սա նաև որոշակի արտոնություններ ու վերևների մոտ լինելու հնարավորություն է նրանց համար, ապա ռեզորտի շարքային աշխատակիցները, որոնք ստիպված են սպասարկել այդ ձրիակերներին, միայն տհաճություն են ապրում։ Հրապարակ օրաթերթը գրում է, այսօր մեկնարկող ԱԺ հերթական նստաշրջան սովորականից թեժ է լինելու, օրակարգում ընդգրկված 25 հարցերից մեկը կառավարության հնգամյա ծրագրի անցած տարվա կատարողականի զեկույցն է, իսկ դա նշանակում է, որ այն ներկայացնելու է կառավարությունը, իդեմս ղեկավար Նիկոլ Փաշինյանի, ըստ օրակարգի կառավարության զեկույցի քննարկումը կսկսեն չորեքշաբթի օրվանից։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, օրաթերթին ասած տեղեկությունների համաձայն ՀՀ քնչական կոմիտեն ավարտել է նախաքննությունը Երևանում Լենինգրադի պաշարման ժամանակ զոհված երեխաների հիշատակին նվիրված հուշակոթողի նկատմամբ անարգալից միջադեպի գործով։ Ինչպես հայտնի է, այս տարվա հունվարի 31-ին Հայաստանում ռուսական տան ղեկավար Վադիմ Ֆեֆիլովը դիմել էր ՀՀ գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանին Երևանում Լենինգրադի պաշարման ժամանակ զոհված երեխաների հիշատակին նվիրված հուշակոթողի նկատմամբ անարգալից միջադեպի քրեայի իրավական գնահատական տալու ազգամիջան
ազատելություն հրահարել եւ բռնության կոչերը երկրորդ համաշխարհային պատերազմի դեպքերի հիման վրա անընդունելի են տեղ ունեցածի մեղավորները պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Եվ այս գրությունից մի քանի օր հետո իրավապահները հայտնաբերեցին այն կատարողին, վերջինս 1978 թվականին ծնված Սամվել Շիրինյանն է, առում լուրի տեղեկություններով նրան գտել էին Բագրատաշենի անցակետից, նա ուզում էր դիմել փախուստի։ Փաստոր Աթերտը գրում է. Էկոնոմիկայի նախարարությունը հանրային քննարկման է ներկայացրել Հայաստանի Հանրապետությունից մի շարք ապրանքների դեպի Եվրասիական տնտեսական միության երկրներ տեղափոխման և երրորդ երկրներ արտահանման ժամանակավոր արգելք կիրառելու մասին։ Որոշման նախագիծը Հայաստանում սև մետաղների արդյունավետ հանքավայրերի, ինչպես նաև մետաղական պղնձի արտադրության բացակայության պարագայում հայկական մետաղմշակման ընկերությունները որպես հումք օգտագործում են մետաղի տեղական ջարդոնն ու թափոնը։ Հայաստանի մետաղագործական և մետաղամշակման ձեռնարկությունները մետաղ հումքով ապավելու համար խիստ արդիական է սև և գունավոր մետաղների ջարդոնի և թափոնների արդյունավետ օգտագործման խնդիրը։